Առաջի հերթին ամիսներ առաջ դեռևս ես խոսել եմ այս հարցի շուրջ եւ ասել եմ, որ ժամանադրական դատարանի վրա հարցակումից հետո տեղի ունենալու հարցակում 4 իշխանության, այսինքն դրատվամիջոցների վրա, այնուհետև տեղի ունենալու հարցակումներ քաղաքական ուժերի եւ հասարակական կազմակերպությունների վրա, որտեւ այն տրամաբանությունը, որով առաջնորդվում է իշխանությունը, դա բոլորին լրացնելու հասարակական մանիպուլյացիաների շնորհիվ ամբողջի դրամատրությունները թելադրելու եւ ողջ աշխարհին ի ցույց դնելու, թե ինչքան մեծ հզոր աջակցություն ունի ներկայիս իշխանությունը ցույց տալու համար։ Գիտեք, հեչ կարևոր չի, թե այդ հայլի ակումբի վրա հարցակվող այդ երիտասարդների նման քանի հոգի է մտածում եւ քանի հոգի է դա նման ձգտումներով ապրում։ Շատ կարևոր է, որ իրենց մենք չէ, իհարկե, տվողները, հա, հնարավորություն են տվել, որ այդպիսի բան անեն։ Նայեք, մենք այսօր խոսում ենք արդեն հետևանքների մասին։ Մենք չենք խոսում մեր քայլերի մասին։ Մենք չենք խոսում լրատվամիջոցների քայլերի մասին, քաղաքական ուժերի քայլերի մասին։ Մենք խոսում ենք հետևանքների մասին, մենք դատապարտում ենք, մենք ասում ենք, որ շատ վատ բան է եղել, այո, շատ վատ բան է եղել, եղել է ոտնձգություն ժողովրդավարության վրա, եղել է հարցակում զանգվածային լրատվական միջոցի վրա, անկախ նրանից այդ ԶԼՄ-ն ում կողմնակիցն է կամ ում շահերն է ավելի շատ, հա, այսպես ասեմ, պաշտպանում։ Ես նույնը կասեի, եթե հարցակում տեղի ունենար Ազատություն ռադիոկայանի կամ Հայկական ժամանակի վրա, որովհետև որևէ մեկը, որևէ մի իշխանություն, որևէ մի քաղաքական ուժ իրավունք չունի հոդված գրելու համար, թույլ տա կամ կազմակերպի, որ նման մեթոդներ ձեռնարկվեն լրագրողներին լրացնելու համար, անկախ նրանից, որ մենք պատկերացնում եւ հասկանում ենք եւ Անժելա Թովմասյանի կարգավիճակն ու դերը կապված Հրաշ Թովմասյանի հետ այս ամբողջ պատմությանն է, անկախ նրանից, թե ինչ հոդված է այդտեղ գրվել եւ ինչ վերնագրվել, որևէ մարդ նման բան չի կազմակերպի, եթե չլինեն դուխ տվողներ, հա, այսպես ասեմ։ Այդ դուխ տվողները արդեն եկել են, արել են եւ կազմակերպել են, որ Հայաստանում չի կարող լինել մի իրավիճակ, որտեղ խմբագրությունների վրա հարցակվեն։ Սա 30-ականների Գերմանիան չի, սա Հայաստանի Հանրապետությունն է։ Եվ թող այն սիրո եւ հանդուրժողականության խոստումներ տված քաղաքական ուժը եւս գա այդ ուղիղ եթերներին եւ դատապարտելով պատասխանատվությունը ընդունի, որ իր կառավարման ժամանակահատվածում տեղի ունեցել նման ամոթալի երևույթ։